Սիրելի սիրպազան, սիրելի հոգևոր հայրեր, սիրելի հայրենակիցներ, պարոն գնդապետ, սիրելի ժողովուրդ, մեր մեծ պահքի շրջանին, մեր թեմի հոգևորականների հետ միասին, յուրաքանչյուր չորեքշաբթի և շաբաթ օրերը, մենք միասնական աղոթքի ենք հավաքվում մեր տարբեր համայնքներում կամ բանկերում. Շաբաթ օրերը այս աղոթքին հավաքվում ենք մեր բանկերից մեկում, իսկ չորեքշաբթի օրերը ուղղակի համայնքի ներսում գործող եկեղեցիներում. Եվ այսօր, որ մենք նշում ենք մեր հավատքի հայր Սուրբ Գրիգոր Լուսավորչի մութն ի վիրապը, վիրապ կամ զնդանի մեջ դրվելու բանտարկության և ահավոր չարչարանքների հիշատակության օրը, մենք խորհրդանշական օրեն նաև գտնվում ենք ոսկեպարի 7-րդ տարի Սուրբ Աստվածածին վանքում, եկեղեցում, որը ինքնին, որպես այդպիսին, արտահայտում է ոչ միայն մեր հավատքը, այլ նաև մեր այս բոլոր տարածքների վրա իրավունք ունենալու իշխանությունը, այսինքն ընդգծումը, թե որն է մեր հայրենիքը և ինչպիսին է մեր հայրենիքը, այն պայմանավորված չէ որևէ տեսակի սահմանային կապանքներով, այն պայմանավորված չէ որևէ տեսակի քարտեզային գծագրումով, կլինեն դրանք ժամանակակից մեթոդներով քարտեզներ, թե կլինեն պարզապես թղթի վրա արձանագրված որևէ ժամանակի քարտեզներ. Այն պայմանավորված է, թե որտեղ ենք մենք ապրում և ինչպես ենք մենք ապրում, և նաև պայմանավորված է վկայությամբ այս Սուրբ տաճարների, ինչպիսին այս 7-րդ դարի տաճարն է, թե որն է մեր հայրենիքը և ինչպես է մեր հայրենիքը. Եվ կույր պետք է լինել ուղղակի կամ կուրացած, կուրացածի վրա էլ նաև ուրացած, որ մոռանաս կամ վախի ներքո չկարողանաս ուղղակիորեն այդ ստացածը ժառանգությունը համարել քոնը, և տեր կանգնել։ Ես գաղտնիք չեմ ասելու ձեզ, որ շարունակաբար մենք գտնվում ենք դավաճանված և ուրացված լինելու այս ամբողջ գործընթացում։ Այն սկսելը Արցախ աշխարհով, մեր ուղղակի օրգանական կապված մեր հայրենիքով, նրա ուրացումով, հայրենազրկումով, հենց մեր աչքերի առջև, և այդպես շարունակվում է քայլ առ քայլ, և դուք ինքներդ եք վկաները, որ ընդամենը մի քանի օր առաջ հայտարարվեց, որ նաև այս տարածաշրջանից, Տավուշ աշխարհից, հենց այս հատվածից, այսպես կոչված 4 գյուղեր, հետո անշուշտ հերքելով, որ գյուղեր չեն դրանք, այլ տարածքներ են, տրվելու է թշնամու։ Եվ ոչ միայն դա թշնամական պահանջը ուղղակիորեն, այլ նաև ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության, կառավարության և նրա ղեկավարի թուլականության և կարող եմ հստակորեն ասել հայրենիք չունենալու այդ հոգեբանության արտահայտությունն է։ Մենք ես ամբողջ ժամանակահատվածում ապրել ենք և ապրում ենք ստի խաբեության կեղծիքի հայրենիք հանձնելու, հող հանձնելու, ամեն ինչի անվան տակ, ամեն ինչ ասելով, և վերջում էլ այսօր էլ մեզ վախեցնելով պատերազմով, որ եթե սա չանենք, պատերազմ կլինի։ Եվ միթե այս տարածաշրջանի ժողովուրդը վախեցել է երբևէ պատերազմից։ Միթե հենց դուք չեք եղել մարդիկ, ովքեր իրենց հաղթանակը հաստատել են հենց այս տարածքների վրա, հրճակել են ու սահմանել են գոնե ժամանակավորապես, թե որն է մեր հայրենիքը։ Այս եկեղեցին վկայում է դրա մասին, որ ոչ այն կողմը, ոչ այս կողմը, որևէ ձևով
թշնամու հայրենիք չի, թշնամու հող չի, որևէ ձևով, այն պայմանականորեն մեր տկարությունների մեղքերի պատճառով կտրտվելը, բայց երբեք, երբեք որևէ ժամանակ այն չի դադարել լինելու մեր տունն ու մեր հայրենիքը, հենց մեր հայրենակիցներն են, այստեղ բնակվող, որոնք գողացվել են այստեղ, սպանվել են, ոստիկան լինեն թե քաղաքացիական մարդիկ, գողացվել և սպանվել են, առևանգվել են, անընդհատ արավիրքների են հանդիպել, աղետների են հանդիպել, բայց քաջաբար և հերոսաբար ոչ միայն դիմադրել են, այլև հաղթանակ են ընկել. Հիմա մեր այդ գողացված հաղթանակները, սպառված, մսխված, գողացված հաղթանակը նաև մեզ համար որպես պարտության բարձրագույն խորհրդանիշ հող հանձնելով են պայմանավորում, շոշափելի են դարձնում դա։ Եվ այո, այս մեր շրջանի Տավուշից, հենց Տավուշից, այդպիսի տրամադրություն դրսևորելով, հանձնելով, հիմա էլ ասում են, ոչ գյուղեր չենք հանձնում, այլ տարածքներ են դրանք, ոչ քո հոր տարածքներն են, ոչ դու սուլթան ես, ոչ խան ես, ոչ թագավոր ես, ոչ էլ ինքդ գնել ես այդ հողերը, որ հիմա էլ հանձնում ես, կամ փորձում ես հանձնել, գյուղ են թե գյուղ չեն, որևէ կարևորություն չկա, մեր հայրերի ու եղբայրների արյունը ավելի շատ է այստեղ, այս հողերը, դաշտերը արյունով են անընդհատ ոռոգվել, ջրի փոխարեն, այդպես են իրենց բերք ու բարիքը տվել, և մեզ ժամանակներն են հիմա, մենք ենք որոշելու, պիտի թույլ տանք, որ հանձնվեն խոնար հարսի պես գլուխները սկախ, ասելով այո մեր սուրը և մեր պարանոցը, թե պիտի ընդվզենք և ընդիմանանք, և թույլ չտանք, կտրենք են ձերքը, ապրեք դուք, կտրենք են ձերքը, որը փորձում է խառնել մեր տունը ամբողջությամբ, շատ օրհնվեք, շատ ոչ մեկ ոչ պատկերացնի, որ ոսկե պարը կհանդունվի, հենց բան չկար, օրհնվեք դուք, և սա իրականությունն է, ժողովուրդ, ընտրությունը մերն է, մենք ենք կատարել ընտրությունը, ինչ տեսակով ենք ուզելու ապրել, գետնակարշ սողալով, թե ոտքի վրա ու պատվով, թողապահով են ձենքով, մեզ ասում են, որ մենք գիտենք, որ ասելով Արցախը հանձնելով պատմության վերջին էջը շրջեցինք, մեր ազգային հերոսն ասում, Մոնթե Մելքոնյան։ Տավուշի այս գյուղերի հանձնումը կլինի ոչ թե պատմության վերջին էջը շրջել, այլ հայության պատմության գիրքը փակել, քանի որ մենք մի տեսակ դրված ենք դագաղի մեջ հիմա, և այդ վերջին մեխերը կլինեն հարվածելու այդ դագաղին, որպեսի հարության հույս էլ չունենանք, բայց չի լինելու այդպես, չի լինելու, հուսախապ անել ձեզ, որ չի կարող լինել անհնարը դա, ինչ միջոցները ուզում եք գործադրեք, խապեք, մանիպուլացրեք, վախեցրեք ժողովրդին պատերազմով, այո, մենք ձեզ այդ պատերազմ չենք կարող գնալ, տեսել ենք ձեր վարած պատերազմը, Հայաստանի Հանրապետության կառավարություն և նրա գլուխ, տեսել ենք, ձեր վարած պատերազմը տեսել ենք, և այո, դուք ճիշտ եք ասում, որ այսօրվա պատերազմը ողբերգական կլինի, քանի որ դուք եք լինելու պատասխանատուն հենց դրա ու առաջին մեղավորը, և մի վախեցրեք պատերազմը, ոչ մի ձևով, և որևէ մեկին էլ պատասխանատու չկարգեք պատերազմի առաջ, դուք եք բերել այսօրվան հասցրել, դուք եք հասցրել այսօրվան, դուք եք անընդհատ կործանումներով, ուրացումներով, խաբեության, մոլորություններով, դավաճանություններով, կորուստներով հասցրել եք այսօրվան, և հենց դուք էլ պատասխանատուն եք, և որևէ մեկ միլիմետր հող, մի թիզ հող անգամ այստեղից, նույնիսկ ձեր շրթունքներին առնելով փորձեք,
Այն պետք է լինի ձեր վերջը ուղղակիորեն այս ամբողջ ծավալած այսպես չհակերտավոր կոչված քաղաքականության։ Սա անհանդուրժելի է։ 5 հոգի էլ կլինեն, 5 հոգի կլինեն։ Բացարձակ նշանակություն չունի։ Եվ սա վերջ պետք է գտնի։ Պետք է վերջանա ժողովուրդ։ Այս անընդհատ արյունահոսությունը, անընդհատ հեղվող այս արյունահոսությունը մեր մարմնից միտեղ պետք է ավարտվի։ Չի կարող շարունակական մարմինը արյուն փսխել եւ հոսեցնել։ Չի կարող։ Այսօր մեր անպատվության մեջ ենք ապրում։ Մեր ուրախությունը, ամեն ինչ գողացված է մեր կյանքը, մեր ինքնությունը, կերպը, տեսակը գողացված է այն աստիճան, որ փաստացի վկայությամբ այստեղ կանգնած 7-րդ դարի հայկական քրիստոնեական այս տաճարի գոյությունը վկայում է մեր ով լինելու ինքնության մասին այս հայրենիքի այս հատվածով հաշվի են չի առնում, անտեսում, որ դե մի բան է եղել։ Ոչ, այդպես չի։ Մեզ խաբում են փողով, խաբում են այսպես կոչված կոմունիկացիաներով, ճանապարներով, լավ կյանքի պատրանքներով, թե ինչ լավ կյանք, եթե դու ոչ հող ունես, ոչ հայրենիք ունես, ոչ տուն ունես։ Այսպես ասած, ընդհանրական իմաստով թափառական տնազուրկ ես։ Եվ մեր ընտրությունն է լինելու։ Ուրիշից բան չենք պահանջելու։ Մեր ընտրությունն է լինելու։ Հյուսիսն ինչ կասի, արևմուտքն ինչ կասի, հարավն ինչ կասի, արևելքն ինչ կասի, բացարձակ նշանակություն չունի։ Բացարձակ։ Մեր կյանքում ախտավորված մարդիկ կան, չէ՞, որ եղածով լծված են արևմտական ինչ հիմա քաղաքականության մեջ, եղածով լծված են ռուսական ինչ հիմա քաղաքականության մեջ, սրա, նրա, ում ասես ծառայելու պատրաստ են, բացի իրենց սեփական ազգային նկարագրին ու շահին, ում ասես պատրաստ են, եւ այո, մեծ մասն են փողի գնվածությամբ, դավաճանությամբ, հուդայությամբ առեսբունի մաստով։ Եվ մի արդյով ասել եմ, այդ 29,800 կիլոմետր ասվածն են, շատ նման է այդ 30 արծաթին, շատ մոտը։ Եվ հենց այդպես են։ Չկա մեզ համար որևէ թիվ մեր հայրենիքի սահմանների չափումով, չկա, գոյություն չունի։ Որտեղ մենք ենք, այնտեղ մեր հայրենիքն է լինելու։ Գոյություն չունի։ Մեր կյանքը ոչ մի բանը, մեր երազանքները ավելի մեծ են, քան մեր կյանքը, մեր իղձերը ավելի մեծ են, քան մեր կյանքը։ Արժեք չունի մեզ համար, ինչ ենք մենք թողնելու մեզանից հետո, նախ անձնական պատիվ ու անունից առավել ես կյանքում։ Մեզ ինչպես են հիշելու սերունդները, որպես ովքեր։ Մենք ինչպես ենք հիշում մեր նախկին սերունդներին, հներին, որոնք զրկվել են հայրենիքից, թողել են տունը, ամեն ինչ թողել են, դավաճանության մեջ են եղել, հազար ու մի աղետներ ու արավիտներ են գործել, ինչպես ենք մենք հիշում այդ մարդկանց։ Մեզ են այդպես հիշել, մեզ են այդպես անդրադառնում, եւ չեմ կարծում, որ որևէ մեկը օրտնելու է մեզ։ Հակառակ, մարդկանց շրթունքներին ու մտքերին ու սրտներին ինչքան նզով կո անեց կա մեզ վրա, մեր գերեզմաններին ու մեր հիշատակների վրա է լինելու, որովհետև իրենց թողնելու են ոչինչ մի բան, ոչ մի բան, թողնելու են արտագաղ, թողնելու են որբություն, թողնելու են ծառայություն, թշնամուն, ամբողջության մեջ ինքնության զրկում, ոչ գաղափար, ոչ հայրենիք, ոչ մի բան։ Բայց մենք այդ իրավունքը ունենք, այն արյունը, որ այստեղ հեղված է, մեզ տվել է այդ իրավունքը։ Թե դա մենակ մարդկանց, այդ մի քանի մարդկանց սխրանքն ու հերոսությունն է, որ մեզ համար հեռավոր մի բան է դարձել։ Ուտելու մասին չի մեր կյանքը, խմելու մասին չի մեր կյանքը։ Չես կարող բարեկեցիկ լինել, եթե տուն չունես։ Եվ մենք այսօր հատկապես
նաև այս ուղերձով են գտնվում 7-րդ դարի մեր հայրերի ձեռքով կառուցված, ստեղծված, աղոթքով ու տառապանքից ծնված, արյունով պաշտպանված այս սուրբ տաճարում, ոսկեպար համայնքի Սուրբ Աստվածածին այս սահմանապահ, հայրենապահ կասեի ես տաճարում, որը Աստծո խորհրդանշական ներկայությունն է, ուղղակի ոտնահետքն է մեր հողի վրա։ Մենք խոսակցություններ կունենանք առաջիկայում, շատ կունենանք, եւ մենք կորոշենք, թե ինչ կերպով մենք պիտի գործենք մեր ինքնությանը հարիր եւ համապատասխան։ Ընտրելու ենք կամ սողալը, կամ ոտքի կանգնած պատվով եւ արժանապատվությամբ մեր երթը շարունակելը որպես մի ազգ, որը ունի Աստծո արդարության եւ ճշմարտության ապրումը եւ ուզում է դրան գործադրել որպես իր կյանքի սկզբում։ Բոլորիդ բարիով ու խաղաղությամբ հանդիպեցինք, Աստված թող զորացնի, լսի մեր ձայնը, մեր աղոթները եւ նաեւ այնքան ուժ եւ իմաստություն տա, որ մենք կարողանանք այս վճռական, մեր կյանքի վճռական քուլերից մեկում պատվով, արժանապատվությամբ, սխրանքով եւ հաղթանակով դուրս գալ, որպես զորացած ու նորացած ազգ։ Հրկելս մեզի փորձութենե եւ համենայն վտանգից մերոց։